6.000 din Ușca Bornești, 6.000 din Tejnaiș, Cucu, Metula Cucheam, Iersăpti, Amparachit, Iergean Cucheam, Imamurumen Țes, Ierparchen Talisastun, Cucu, Ais Pațarec, Arită, Ierbenara Vărutiunul Unețan, Ais Ter, Gricolul Sabur Citonin, Nias Navar, Avutachis Dinelu. Arabel cam vstahem, vor iura canciuri sa văd că vor pe smițaric, iar când cum astu hamar, din leluie gerețic, din zahche punci, vor i artim cum, din oci oricum tunere, piti hasti mes. În acanabar, vor pe arașnor, mișturafe, lupta vor sume cu hamar, e mai dura cu tunere, hastu mei, zora vor acum, viciakin, Եվ թևածում է ամենյուղի հաղթանակած զենիթում, երբ որ ճանաչում ենք այդ ուխտավորների բերող ոգևորականին։ Ձեր որ հետ և նաև Ձեր հայրին է ուզում ողջունել, որ այս պահին այստեղ չի։ Այո։ Ձեր հայրերի հետ մենք ուսանողական ընկերներ ենք եղել, ուրեմն Բնականաբար հնարավորություն ենք ունենում համացանցով հետևելու միմյանց գործունեությունը։ Անշուշտ յուրաքանչյուր ձեր բերման ծափահարողն է լինում, և այս պահին մեր ուրախությունը շատ մեծ է, որ մեր այս սիրելի ձեր հայրերը այսօր մեզ հյուր են եկել։ Մենք էլ վստահ ենք, լիահույս ենք, որ Գրիգոր Լուսավորչի բարեկամությունը հասնում է բոլորի ձեր ընտանիքներին, ձեր ոճախներին, բնականաբար ձեր տեսակի աղոթքների առանցքը մեր հայոց բանակն է, հայ զինվորն է, ուրեմն Լուսավորչի բարեկամությունը հաստի մեր զինվորներին, մեր մեծ հայրապետությունը բարեկոս բոլորին, ձեզ ամենքի մեր հայոց աշխարհին ամեն։ Նախքան խոսքիս անցնելս, իրենի հերսում թույլ տվեք, մեր կողմից է շնորհակալություն և օրդիական խոնարհություն բերել ձեզ, որ շատ մեծ պատրաստականությամբ և ուրախությամբ արտոնեցիք մեզ այսօր գտնվելու այս սուրբ տաճարի կամարների ներքո, սրբազան պատարագին մասնակցելու մեր աղոթքը խառնելու ձեր օրդության հետ և խնդրելու, որպեսզի մեր սուրբ հայրապետը, մեր հայոց հայրը բարեխոս լինի մշտապես մեր ազգի համար, մեր հայրենիքի համար և ինչպես ձեր խոսքում նշեցիք մեր բարակի համար։ Անուն Հոր, և Օրդվո, և Օրդվոյ Սրտո, ամեն։ Բայց Սուրբ Հոգին ամեն քաղաքի մեջ վտայում էին ձու ասում, որ տապանքներ և նեղություններ են սպասվում ինձ։ Սիրելի քուրդեր և եղբայրներ, ի Քրիստոս, այսօր մեր եկեղեցին տոնում է, հիշատակում է Սուրբ Գրիգոր Լուսավորչին նվիրված երեք տոներից վերջինը, որ կոչվում է յուտ նշխարհած Սրբույն Գրիգորի Լուսավորչի կամ Գրիգոր Լուսավորչի նշխարհների յուտի տոնը։ Անշուշտ քաջատերյակ և քաջածանոթ եք պատմությանը, երբ ինչպես հայոց դարձից հետո Սուրբ Լուսավորիչը կարգավորելով քրիստոնեական կյանքը հայոց աշխարհի մեջ, չուզեցավ վայելելու այն հարթ ու այն մեծաշուկ հեղինակությունը, որի հետ դրված էր որպես հայոց կաթոլիկոս, այդ հրաժարվեց կաթոլիկոսական աթոռից, թողնելով իր որդիներին, և ինքը առանձնացավ Սեպուհ լեռան վրա Մանիա այլ կոչվող մի քարանձավյուն ճգնելու, հեռանալու աշխարից, այնտեղ Աստծո հետ մեն-մենակ լինելու և նաև իր զորավոր աղոթքը բարձրացնելու աստվածաընտրյալ և նորադարձ հայոց ազգի և պետականության համար։ Սիրելիներս, այսօրվա Սուրբ Գրային ընթերցումը, երբ որ Գործ Առաքելոցից ներկայացվում են Պողոս Առաքյալի կյանքն ու գործնեության այն դրվագը, որտեղ Առաքյալը խոսում է Սուրբ Հոգու ներշնչանքով
Թարոշտության լծվելու դեպի տարբեր տեղեր Աստծո խոսքը փոխանցելու մասին ասում է, որ դասում Պողու վկայությունն է իր մեջ եւ Աստված իրեն ուղղորդում է Քրիստոսի ավետարանը քարոզելու ֆիզիկաբար, քարոզելու որպես քաչովի, քարոզելու որպես նաեւ նահատակ, որովհետեւ ասում է վստահ եմ կապանքներ եւ նեղություններ են սպասվում ինձ իմ քարոշության ընթացքում։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը առաքելահավասար մեր հայրապետը բացարձակապես Պողոս առաքյալի ասած խոսքերով եւ նրա նման ունեցավ իր ներկայությունը հայոց աշխարհի մեջ։ Կապանքների եւ տառապանքների միջով անցավ, մինչեւ որ Աստծո սուրբ լույսը հաստատվեց հայոց աշխարհի մեջ։ Դժվարություններ ու կտանքներ կրեց, Հորվիլապի բանտի մեջ տառապանք, ցավ, դժվարություն, սով, ամեն ինչ տեսավ մեր սուրբ հայրապետը, բայց երբեմն չընկրկեց, որովհետեւ Սուրբ Հոգու շնորը իր մեջ մշտապես արթում էր ու ասում էր, որ պիտի հաղթանակի Աստծո լույսը հեթանոսության նկատմամբ։ Եթե որևէ մեկը մեզանից պատկերացնում է մեր լուսավորչի եւ մեր բոլոր սրբերի ու սուրբ հայրապետների օրինակով մեր առաջ ունենալով, թե քրիստոնեությունը կամ քրիստոնյայի կյանքը հեշտ, հարմարավետ, հանգստապետ մի ընթացք է, չարաչար սխալվում է, որովհետև քրիստոնյան հակառակ է լողում աշխարհային հոսանքին, քրիստոնյան հակառակ է ապրում աշխարհի չարի օրենքներին։ Քրիստոնյայի համար, ինչպես մեր Տերն է ասում ավետարանում, նեղ ու անձուկ ճանապարհն է ընտրված, որ լի է տարատեսակ դժվարություններով, կորստություններով, խոչընդոտներով, բայց նամում է դեպի հաղթանակ, դեպի լույս, դեպի փրկություն։ Եվ երբ որ լուսավորչի նշխարները, իր մարմնի այն անդամները, որոնք մնացին որպես սրբություն քրիստոնեական եկեղեցվո մեջ, բաժանվեցին բոլոր եկեղեցիներին, ընդհուպ մինչև հասան Իտալիա, Նեապոլ քաղաք, որտեղ Սուրբ Գրիգորի անունով եկեղեցի կա, աշխարհով էր տարածվել Սուրբ Հայրապետի բարեխոսական օրհնությունն ու աղոթքը։ Սիրելիներս, այսօր նաև մեզ վերագտնելու, մեր հայ ինքնությունը վերագտնելու, որպես հայ քրիստոնյա լինելու տոնն է ինձ համար։ Ինչպես որ Սուրբ Լուսավորչի մասունքները գտնվեցին եւ լույս տարածեցին հայոց աշխարհի մեջ, դարձան սրբություն մեզ համար, եւ առ այսօր Լուսավորչի օրհնությունը մեր ազգի, մեր եկեղեցվո վրա է, մեզ համար են այսօր մեր ինքնությունը, հայ ինքնությունը, քրիստոնյա ինքնությունը գտնելու, վերագտնելու օրը։ Աշխարհային տարատեսակ զբաղումների մեջ, երբ որ մենք ալեկոծվում ենք, տարբերվում ենք այս կողմ այգով, շատ հաճախ աշխարհը իր որոգայքներով հանդերձ մեզ խորացնում է իր խորքը, մեզ կտրելով նաև մեր ազգային ինքնությունից ու գիտակցությունից։ Սուրբ Հայրապետի օրինակը մշտապես մեր աչքի առաջ ունենալով, հայ քրիստոնյայի, հայոց եկեղեցվո հարազատ զավակի օրինակ է մեզ համար։ Ու այսօր, այս սրբազան օրը, որ լուսավորչի մասունքները իրենց օրհնությունն են բաշխում ամբողջ աշխարհով եւ հայոց աշխարհի մեջ, մենք էլ պիտի մեր սրբում այդ մասունքների լույսը զգանք, դառնանք այն անձավը,
Մեր հոգիները դառնան այն անձավը, այն քարայրը, որի մեջ ամփոփվեցին լուսավորչի մասունքները, որի մեջ լույս ծագեց և Աստծո տեսիքով ի հայտ դարձան ժողովրդին տրվեց, իսկ փոխանք լուսավորչի մեր հայրապետի մասունքները։ Սիրելիներս, խոսքը չերկարացնելով ուղղակի պիտի հայցեմ, որ միասին մշտապես մեր հոգու մեջ ունենանք հիշատակը, օրինակը, քաջալերանքը մեր Սուրբ Հայրապետին, ով իրական աշակերտը, իրական հետևորդը, անզնուրաց հետևորդը եղավ Քրիստոսի, և իր միջոցով նաև մենք որպես հայ, մենք որպես ժողովուրդ առիթ ունեցանք, հնարավորություն տրվեց մեզ դառնալու Աստծո եկեղեցու անդամ, դառնալու Աստծո ընտրյալը, որովհետև ինչպես որ մեզ շարականի մեջ է ասում, մենք Աստծուց պարգևած մի հայրապետ ունենք, որ լույս ծագեցրեց հայոց աշխարհին, լույս ծագեցրեց խավար մեր գիտակցության, մթագնաց մեր գիտակցության վրա, և մեր հոգիներում լույսը վառվեց հավատի ու Աստված ճանաչողության։ Թող Սուրբի մշտարդուն բարեխոսությունը լինի ամենքիս հետ, մեր հայրենիքի հետ, թող Սուրբ Գրիգոր լուսավորչի բարեխոսությամբ և օրհնությամբ մեր հայոց սահմանները ամուր լինեն Աստծո զորությամբ և Սուրբի հիշատակությամբ ու օրինակով ոգևորված լինենք հարազատ զավակը մեր եկեղեցվով, այն եկեղեցվով, որ Աստված ինքը հիմնադրեց, Քրիստոս ինքը հիմնադրեց որպես իր համար եկեղեցի և Աստծո հոգությունը, իմաստությունը, զորությունը լինի ամենքիս հետ, Սուրբ Գրիգոր լուսավորչի բարեխոսությունը որ լինի ամենքիս հետ, ամեն։ Երդում մեզ համարձակած այն բարբարո բանալուս վերանս մեր, բարդալս կեզ երկնամորը թայք երկեն և ասեր,
աշխի միջի մելու, Սայեկյան ույ սալկյու, կավություն եմ թողություն մեղաց, Սախբոս ասացեք երաստուծո մելու, Սախբոս ասացեք եկնավոր կակավորիս մելու ամմահի, Հորնստիս կարս կերով բեյակաս։
Kiyanam, Oriye Votvoye Votvumsako, Merutiyare Masunzo, Osuvani Marachi Asunzo, Yesarko Voaspatsatsnim, Yevarachiko Haisun Zamenen Mevazoroskortyalem, Nazimela Korto, Panir Korto, Kama Yeva Kama, Titutiyam Yevan Titutiyam, Meva Asunzo. Mega vokovos yev sorutyam sura, mabokos yev shashmam sura, marnovos yev zgayutyam sura, mega zorutyam pokvuis, khoramankutyam, anzgamutyam, handgnutyam yev yechotutyam, shrayutyam yev zhlatutyam, zekhutyam yev amiratutyam, charahavarutyam, kusahatutyam yev teramatutyam, mega asutso. Մեղա չարխորդով մտացս, ներկութիամ, ատելութիամ, խետիվ, մախանով, հաճախանով, դուլութիամ, որմկական խորդով, արբական, իկական, անասնական, գրաստական, գազանական, իգիշեր եմ իտվնձյան երազական գիտութիամ, եմ անրջական գարջ ատելութիամ, մեղա ասուսով. Մեղա ծանդության մարնույս, հեշտության, ողերկության, հրանչման կնող, շաժության մարնույս և զազրագորդության միպես պես աղթս, հեշտության լսելիացը, սարագության աճացը, սանդության սրդիս, իգության ռնգացը, պաշտության վերանույս, անժուշկանության, շվայրության և արպետության, մեղա ասուսով. Մեղա ճարաբանության լեզվիս, ստախոսության, սուրդ երկման, երկնազանցության, հակարակության, վիճաբանության, վանսարկության, ժողմողության, կսու դատակաբանության և ծաղու, զրախոսության, հերցախոսության և անիցաբանության, տրտնջելով, դժգովելով, բամպասեյոտով և հայոյելով մեղա ասկութով. Աստված ծովը քյուն շնորհեսցե։